Ից ի վեր, դա նույնիսկ մինչև սեպտեմբերի 21-ը, օգոստոսի 23-ից հետո էր Պահստանը ընդունեց իր անկախության հռչակագիրը եւ փաստացի Հայաստանն արդեն անկախ էր Սովետական միությունից։ Բոլոր կառավարությունները առանց բացառության ազատական գաղափարախոսության կողմնակիցներն էին։ Եվ այդ գաղափարախոսությունը ինչ է ասում, ասում են մարդուն թող ազատ, պետություն ձեռքի հետ լվա հետ քաշվի, քիչ թե շատ ինչ-որ բարվոք պայմաններ սարքի եւ մարդիկ, ովքեր ավելի ունակ են, ովքեր ավելի նախաձեռնող են, իրենք աշխատատեղեր կստեղծեն, մրցակցություն կստեղծեն եւ տնտեսությունը կզարգանա։ Եվ ասում են, որ պետությունը վատ տնտեսվարող է։ Հիմա եթե վերցնենք աշխարհի 100 ամենամեծ ձախողումները, կտեսնենք, որ ձախողված ընկերությունների բացարձակ մեծամասնությունը մասնավոր ընկերություններ են։ Չեմ ուզում ձեզ Ամերիկայից ու Եվրոպայից օրինակներ բերեմ։ Նայեք մեր հիմնական գործարանները, որոնք ունեին, արտադրական կարողությունները, որոնք ունեին։ Նայրիտը երբ թալանվեց, երբ պետական էր, թե երբ մասնավոր էր։ Երազը երբ թալանվեց, երբ պետական էր, թե երբ մասնավոր էր։ Ավտոդողերի գործարանը, Զակավկազ կաբելը, որոնք ամեն մեկը մի քանի հազար, տասնյակ հազար աշխատատեղեր էին ապահովում։ Նրանք երբ քանդվեցին, երբ մասնավոր էին, թե երբ պետական էին։ Այսինքն չի կարելի միանշանակ պնդել, որ մասնավորը ավելի լավ տնտեսվարող է։ Այդ պնդումների մեջ ես շատ հաճախ անազնվություններ եմ տեսնում, որովհետև եթե վերադառնանք նույն 90, 91, 92 թվականներին, նրանք ովքեր գոռում էին պետությունը վատ սեփականատեր է մասնավորեցրել, իրենք մասնավորեցրեցին այդ գործարանները, իրենք այդ գործարաններից հաստոցները կոպեկներով ծախեցին ու հիմա ուր են, ոչ իրանք կան, ոչ գործարանները կան, ոչ այդ փողը կա։ Այսինքն մենք կողմ ենք ու լինեն համ պետական ձեռնարկություններ, համ մասնավոր ձեռնարկություններ, որովհետև շատ հաճախ մասնավորը չի կարողանում այդ տնտեսական բեռը իր վրա վերցնել։ Նույն Գյումրիում նայենք, Շիրակի մարզում նայենք, անընդհատ հույսը դնում ենք, որ մասնավորը կգա, լավ կլինի։ Բայց շատ միամիտ կլինի ակնկալել, որ որևէ մասնավոր խոշոր ձեռնարկություն հանկարծ կգա եւ ընդհանրեն Աշոտսկի տարածաշրջանում մեծ ձեռնարկություն կստեղծի եւ աշխատատեղեր կապավի։ Փոքր-մոքր բաներ համաձայն են։ Գյումրիում մենք ունենք տեքստիլ ձեռնարկությունները, որոնք աշխատում են եւ լավ են աշխատում եւ վերջապես վաղը կբացվի այդ Սաստեքսի գործարանը, գոնե 5 անգամ տարբեր մարդիկ զանգել հրավիրել են։ Բայց տեսեք քանի տարի տևեց։ Այսինքն որպեսզի տնտեսական հեղափոխություն իրականացնենք, ոչ թե պետք է ձևը փոխենք, այլ բովանդակությունը պետք է փոխենք։ Պետությունը պետք է կարողանա ոչ միայն այդ շուկայական ձախողումները վերացնի, այլև տնտեսական զարգացման բեռ իր վրա վերցնի։ Պետական ձեռնարկություններ ամեն տեղ էլ կան։ Ֆրանսիայում էլ կա, Անգլիայում էլ կա, Գերմանիայում էլ կա, Հյուսիսային Եվրոպայում որ լիքն են եւ ամենամեծ ձեռնարկություններն են, ամենամեծ ֆոնդերն են պետական։ Հարավ-արևելյան Ասիայի տնտեսական հրաշքը ապահովեց պետական ուղղակի միջամտությունը։ Այսինքն երբ մենք խոսում ենք տնտեսական աճի մասին, մենք չպետք է խոսենք աճ եւ դրա վրա աշխարհը քանդել փոխվի, մենակ մեր ժամուշարանը չի փոխել։ Այսինքն մեր տնտեսական քաղաքականությունը եմված է դրա վրա, որ չի կարելի պետությունը օտարել տնտեսությունից։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք օլիգարխիա արդեն չկա, օլիգարխները դարձան սեփականատերեր։ Այդ հրաշափառ կերպարանափոխությունը մի քանի օրվա ընթացքում ինչպես եղավ, անկեղծ ասած ես չեմ հասկանում։ Ենթադրենք լավ այդ մարդիկ արդեն օլիգարխներ չեն, ենթադրենք իրանք արդեն քաղաքական իշխանություն չունեն, բայց այդ օլիգարխիայի վտանգը ինչու՞մ է կանում, որ յուրաքանչյուրը ամեն մեկը տնտեսությունը բաժանել է իրար մեջ, մի քանի խոշոր ձեռնարկությունները։ Հիմա եթե մենք ուզում ենք իրականում այդ օլիգարխիայի դեմ պայքարենք, պետք է կարողանանք այդ մարդկանց տնտեսական մենաշնորհությունը, մենաշնորհը քանդենք, կամ մի քանի հոգու իշխանությունը քանդենք, տնտեսական իշխանությունը քանդենք, որտեղ այդ խոշոր օլիգարխների կամ հիմա ինչպես կոչվում են սեփականատերերի աշխատած փողերը որպես կանոն դառնում են
վիլաներ են դառնում Հայաստանից դուրս, միջերկրական կամ Կարիբյան ծովի ափին, Ֆերարիներ են դառնում, յախտաներ են դառնում, թանկանոց։ Իսկ փոքր եւ միջին ձեռնարկությունների թե տերերի, թե աշխատողների փողերը, աշխատավարձերը կամ շահույթը, դա երեխայի համար մի զույգ նոր կոշիկ է, մի ձեռք նոր շոր է, տան համար մի քիչ ավելի նոր հեռուստացույց է, տաք ճաշ է վերջապես երեխու համար, մսով ճաշ է երեխու համար։ Տնտեսական հեղափոխություն իրականացնելու համար այդ դա պետք է կազմաքանդել։ Ասում են կոռուպցիա այլևս չկա, կոռուպցիայի լինելը տնտեսական աճը խոչընդոտում է, բայց չլինելը չի երաշխավորում տնտեսական աճ։ Տնտեսական աճի համար քայլեր պետք է ձեռնարկես։ Այդ նույնն է ոնց որ եթե ձեռքերը չես լվանում, կեղտոտ ձեռքերով ճաշ ես ուտում, կհիվանդանաս։ Բայց եթե մաքուր են ձեռները, չի նշանակում որ առողջ պետք է լինես։ Այսինքն կոռուպցիայի դեմ պայքարը ինքը անհրաժեշտ պայման է։ Բայց մենակ դրա դեմ պայքարելով եւ ուղի ցույց չտալով ոչ մի բան չի փոխվի կամ փոխվածն շատ քիչ կլինի։ Եվ այդ փոփոխության համար մենք ասում ենք որ պետական դերը պետք է ավելի ակտիվ լինի։ Պետության մասնակցությունը պետք է ավել լինի։ Պետական ձեռնարկություններ կարող են ստեղծվել այնտեղ որտեղ մասնավորը չկա։ Այնտեղ որտեղ մասնավորը վախենում է մտնել, որովհետև Հայաստանը ռիսկային է, տնտեսությունը ռիսկային է։ Պետական մասնավորատված գործընկերությունը պետք է զարգացվի։ Եվ մյուս խնդիրը, որի մասին ուզում էի խոսեի, մենք ասում ենք բոլոր կուսակցությունները շեշտը դնում են տնտեսական աճի վրա, տնտեսական արդյունք ստանալու վրա։ Բայց որևէ մեկը տնտեսական արդյունքի բաշխման մասին չի խոսում։ Բոլորս ենք մասնակցում տնտեսական աճի ձևավորմանը։ Մեկը բանվոր է, մյուսը բաժնի պետ է, մեկը տնօրեն է, մեկը որևէ հիմնարկում չգիտեմ, նույնիսկ պետական հիմնարկում գործավար է։ Բայց որ նայում ենք այդ ստեղծված արժեքը, ենթադրենք ստեղծվել է 1000 դրամի արժեք, ինչպես է բաշխվում։ Կտեսնենք, որ 900 դրամը գնում է մեկին, այն 100-ի կրճոնները մի կերպ բաժանվում են մնացածների վրա։ Նույնիսկ հասարակ թվերը որ նայենք, կտեսնենք, որ տնտեսական աճ մենք անընդհատ արձանագրում ենք։ Այս կառավարությունը, որի անդամ նաև ես եմ եղել, մենք վերանշանակեցինք ազգային վիճակագրական ծառայության տնօրենին։ Այսինքն ընդունեցինք, որ տնտեսական աճը կա։ Բայց մարդկանց հետ խոսում են, ասում են, իսկ ուր է այդ աճը։ Հիմա դուրս գանք փողոց ասենք ավելի լավ է ապրում, չգիտեմ ով կհամաձայնի մեզ։ Որտեղ 5%, 10% տնտեսական աճ նշանակում է իմ խոհանոցում, իմ սառնարանում պետք է 10% ավելի շատ միս ունենամ, պետք է 10% ավելի շատ պանիր ունենամ, ավելի շատ կարագ ունենամ, բայց դա չկա։ Նույն վիճակագրական թվերը ցույց են տալիս, որ մեր մոտ բևեռացումը հասարակության միջև գնալով ավելի խորանում է։ Ջինի գործակից կա, որը ասում է, որ ցույց է տալիս արժեքի բաշխումը, կենտրոնացումը։ Տնտեսական աճին զուգահեռ այդ գործակիցը էլի աճում է։ Երկու թվեր դնում ես իրար հետ եւ տեսնում ես, որ նշանակում է ով որ հարուստ է ավելի է հարստանում, ով որ աղքատ է ավելի է աղքատանում։ Դա մեզ համար ընդունելի չի։ Այդ շուկայի անտեսանելի ձեռքը, որը պետք է շուկայում հավասարակշռություն հաստատի, չի գործում։ Եվ պետությունը պետք է իր բաշխիչ գործառույթով, հարկաբյուջետային գործառույթով կարողանա ճիշտ վերաբաշխում իրականացնել, ազգային արժեքի ճիշտ վերաբաշխում պետք է իրականացնել։ Դա կոչվում է սոցիալական արդարություն։ Հայաստանը ըստ սահմանադրության սոցիալական պետություն է։ Եվ սոցիալական պետությունը պետք է երաշխավորի իր քաղաքացիների բարեկեցիկ կյանքը։ Ցավոք սրտի մենք դա այսօր չենք տեսնում։ Նույն աճ ազատական գաղափարախոսության կուսակցությունները իրենք ինչ են ասում են մարդուն ազատ թող, մարդը ինքնադրսևորվի, մենք ասում ենք ոչ, ազատ է միայն այն մարդը, ում նվազագույն սոցիալական կարիքները բավարարված են։ Եթե մարդը ազատ չի, ինքը նայում է իր գործատուի ձեռքին, ինքը չի կարող ազատ որոշում կայացնել, որովհետև այդ գործատուին ցանկացած բան կարող է գործից անի։ Եվ այդ նվազագույն կենսապայմանները պետությունը պետք է ապահովի։ Պետական կառավարման ապարատի հետ կապված, հիմա շատ է խոսում, այդ խոսակցությունները գնաց, հետո մեկ էլ հոп կտրվեցին, բայց ասում են կրակն առանց ծուխ չի լինում։ 100,000 ավել մարդ ունենք, 100,000 մարդու պետք է կրճատենք։
Դա բիզնես մտածելակերպ է։ Բանկի ղեկավարը կարող է ասի, այո, ինձ այսքան աշխատող պետք չի, ես իրանց կրճատում եմ։ Բայց պետությունը չի կարող այդ տրամաբանությամբ առաջ գնալ։ Որովհետև ում որ կրճատում են, էլի քո քաղաքացին է։ Լավ այդ մարդուն դուրս թողեցի, որևէ մարզպետանի 60 տարեկան աշխատողին դուրս թողեցի։ Բա ինչ անելու այդ մարդը։ Այսինքն անցումը պետք է լինի հստակ, սահուն, ում որ դու դուրս ես թողում, պետք է իր համար ճանապարհ ցույց տաս։ Չի կարող պետությունը ոնց պետք է ընտանիքի հայր պետք է լինի, չես կարող ասես այս երեխենց բանի պետք չի, ես իրան հաց չեմ տա, հացը կտամ այն մեկին, որ ավելի լավ է աշխատում, կամ ավելի լավ է սովոր։